կուզեմ նախանրադառնալ ձեր ելույթի վերջում հնչեցրած մտքին, որ ինստիտուտների փոխադարձ հարգանքի կոնտեքստում դրան համահունչ ազգային ժողովը ճիշտ կլինի, որ հաստատի դատավորների խորհրդում կայացրած որոշումը, բայց ազգային ժողովում յուրաքանչյուր պատգամավոր գիտեք, որ իր խղճի մտոք է քվեարկելու և ազգային ժողովը իր որոշումը կկայացնի փակ գաղտնի քվեարկությամբ, իհարկե հաշվի առնելով մեր դատավոր գործընկերների կարծիքը նաև, բայց դա բնականաբար ընտրություն չի կարող կանխորոշել։ Հարցը, պարոն Բալյան, հետևյալի մասին է, դուք հավակնում եք Հայաստանի Հանրապետության բարձրագույն պաշտոններից մեկին, և ինձ համար կարևոր է լսել ձեր մեկնաբանությունը 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած քաղաքական փոփոխությունների վերաբերյալ, ինչպես եք դուք մեկնաբանում այդ գործընթացներն, այդ փոփոխությունները որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, և կուզեմ որպես նաև երկրորդ հարցը վերաբերում է դատական համակարգին, բխեցնելով առաջին հարցիցս, ինչպես կգնահատեք փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել դատական համակարգում 2018 թվականից հետո, ազատությունների, դատավորների կողմից իրենց իրավունքների իրացման և արդարադատության իրականացման կոնտեքստում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Պարոն Հովանեսյան, ես ասեցի, ուրախ կլինեմ, եթե ազգային ժողովը վերահաստատի, բնավ իմ դիրքորոշման մեջ չկա այդպիսի նշույլ, որ դուք պետքա վերահաստատեք, էլի, բնավ ես դիտակցում եմ, որ ազգային ժողովը այն մարմինն է, չեմ կարող չգիտակցել, որ ինքը փակ գաղտնի քվեարկությամբ պետք է որոշում կայացնի այս հարցի կապակցությամբ։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից հետո տեղի ունեցած քաղաքական փոփոխություններին, ես այդ հարցին պետք է մի քիչ չեզոքությամբ պատասխանեմ, քանի որ դեռ դատավոր եմ, այս դահլիճից դուրս գալուց հետո անկախ ազգային ժողովի կողմից կայացված որոշումից պետք է շարունակեմ պաշտոնավարումը իմ, բայց ընդհանուր իմ գնահատականը տամ որպես քաղաքացի։ Հայաստանի կաշխատեմ մնամ չեզոքություն պահպանելով։ Իրողություն է, որ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականին տեղի է ունեցել հեղափոխություն։ Ժողովրդի կամքով տեղի է ունեցել իշխանափոխություն։ Որևէ մեկը չի կարող դեր կասկածի տակ դնել, որ ընտրությունները կեղծվել են կամ ասենց աբսուրդ կլինի, էլի, այդ մասին խոսելը։ Ինչ վերաբերում է դրանից հետո տեղի ունեցած օրենսդրական փոփոխություններին, ապա այդ հարցը հնչել է նաև ֆրակցիայի հետ հանդիպման ժամանակ, մենք ունեցանք փոփոխություններ սահմանադրական դատարանի կազմի առումով, սահմանադրական դատարանի 4 դատավորներ, եթե չեմ սխալվում, դիմել էին եվրոպական դատարան, վիճարկելով Հայաստանի Հանրապետության ու կատարված փոփոխությունը, որի ուժով մի մասի լիազորությունները դադարել էր, մյուսի դադարել էր լինել նախագահ լինելուց։ Եվրոպական դատարանը ընդունելի չի համարել այդ գանգատը, արձանագրելով, որ սահմանադրական դատարանի դատավորը չի օգտվում մյուս դատավորների համար պետությունում տեղի ունեցող դատական պաշտպանության իրավունքից, և այն փոփոխությունը, որը որ տեղի ա ունեցել, ապա դա միտված ա եղել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության հաստատմանը։ Ես որպես դատավոր, որպես քաղաքացի չեմ կարող հաշվի չնստել եվրոպական դատարանի կողմից արտահայտված դիրքորոշման հետ, ուստի ինչպես իմ, այնպես էլ բոլորի համար այդ որոշումը վերջնական ա, լեգիտիմության որևէ հարց չի կարող լեգիտիմ այն փոփոխությունը, որը որ կատարվել է, դա որևէ մեկի կողմից չի կարող վիճարկվել։ Ինչ վերաբերում է դատական համակարգում, պարոն Բալյան, առաջարկում եմ արձագանքից հետո շարունակել։
Այս ժամատախտակը ծախ վերևի անկյունում է, համասվեքսան։ Արձագանքեմ դուք կշարնակեք ձեր միտքը, պարոն Բալայան, ամբողջությամբ ընկալելի է ձեր պաշտոնից բխող պատասխանը նաև, բայց ես կարծում եմ, որ չգիտեմ, մեր ժողովրդի համար դատավորների պատասխանները, որոնք բնականաբար բխում են իրենց պաշտոնից, ունեն որոշակի սահմանափակող բնույթ, ժողովրդի համար անհասկանալի են դառնում, ես կարծում դուք հասկանում եք ես ինչի մասին եմ խոսում, ավելի բաց, ավելի պարզ, ավելի հասկանալի կարծում եմ կարելի է, ուրեմն կարող են խոսել դատական համակարգի ներկայացուցիչներն, ավելի հաճախ խոսեն ժողովրդի հետ, ավելի հաճախակի խոսեն ժողովրդի հետ, այդպիսով ավելի բարձրացնելով դատական իշխանության նկատմամբ վստահությունը մեր հասարակության կողմից, եւ խնդրեմ շարունակեք ձեր խոսքը, շնորհակալ եմ։ Պանոբանյան, ուրեմն ես որպես դատավոր երևի թե այն դատավորներից եմ, որ բազմաթիվ հարցազրույցներ եմ տվել, չեմ կաշկանդվել դատավորի պատմուճանով, չեմ թաքնվել ինչ-որ դրատակ և հանրայնացրել եմ իմ դիտարկումները։ Ես որպես դատավոր դեմ եմ եղել ընդունված օրենքներին կապված դատական բարեփոխումների հետ և ես իրավունք ունեցել եմ արտահայտեմ այդ կարծիքը, դատավորի չեզոքությունը ինձ չի արգելել այդ կարծիքը արտահայտելու, քանի որ այդ օրենսդրական փոփոխությունները վերաբերվել են հենց դատական համակարգին։ Ասեմ ինչումն է խնդիրը։ Տեսեք, բարձրագույն դատական խորհուրդը, թե արդարադատության խորհուրդը, որը եղել է դրանից առաջ, բայց նույն գործառույթն է աստեղության իրականացրել, դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ քննելու իրավասությամբ օժտված եղել, ըստ Վենետիկի հանձնաժողովի այլ հեղինակավոր միջազգային կազմակերպությունների կողմից տրված խորհրդատվական զեկույցների պետք է բաղկացած լինի առավելապես դատավորների կողմից, այսինքն նրանց ձայնը պետք է այնտեղ գերակա լինի։ Ազգային ժողովի կողմից ընդունված օրենքով ձայների հարաբերակցություն, այնտեղ ուրեմն տեսեք 5 գիտնական, 5 դատավոր, դա եղել է սահմանադրությամբ, բայց որպեսզի բարձրագույն դատական խորհրդը որոշում կայացներ, անհրաժեշտ էր 7 ձայն, այսինքն միայն գիտնականները չէին կարող դատավորի վերաբերյալ որոշում կայացնել։ Ես դեմ եմ արտահայտվել այդ փոփոխության օրենքի, երբ որ հավասարեցվելա եւ հնարավոր էր որոշման ընդունումը առանց դատավորների ձայնը հաշվի առնելու։ Այս առումով ես իրականում դեմ եմ եւ գտնում եմ, որ դա ինստիտուցիոնալ այնպիսի փոփոխություն է, որ լրացնում է, ինքը չի միտված չի դատավորի անկախությունը ապահովելու։ Այս առումով